Դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք, այսօր եկել եք Հակակոռուպցիոն դատարանի մոտ ի պաշտպանություն Սամվել Կարապետյանի։ Ճիշտ եմ հասկացել։ 100%։ Հայաստանում որևէ մեկը եթե կարծիք է հայտնում կամ քննադատում է իշխանություններին, հայտնվում է ազգային անվտանգության ծառայության մեկուսարանում։ Հիմա ինձ հետաքրքիր է ձեր գնահատականը, Հայաստանում խոսքի ազատությունը պաշտպանված է, դուք ինչպես եք գնահատում։ Իրան ազատություն պետք է տան։ Ինքը փողի կարիք չի զգա, ինքն սամ, ինքը որ կա, ինքն միլիարդատեր է Ռուսաստաներով, ամենտեղ։ Իրան փողը պետք չի, ոչ էլ վլաստն է պետք։ Իրան նենց կներեք, էլի հավայի բռնած փակած այդ խեժ մարդուն։ Կարծիք արտահայտելու համար։ Իրան պետք է ազատություն տան ժողովուրդին, որտեղ իրանք էս մեր ժողովուրդին չեն հասկանում, որտեղ մի վաղ ինքը Լենինականից եկավ սաղ ժողովուրդ, հիմի կնիկ երեխ կներեք, էլի կնիկ երեխա է քրվին։ Քոչարյանի մոմենտ կքրվեն, Քոչարյանն տանենք, իրանց կթաղեն սաղին, ընտանիքով, քոկով, բայց իրանք կքրվեն, ինքն ցեն չի անը։ Ինքը մեր թագավորը չի, եթե մեր ժողովուրդը պիտի իրան ընտրա, իմ շեֆը ասաց հանկարծ չետաս, երկրորդ անգամն ես էտա մտը, ես կարամ երրորդ անգամ, ինձ եթե պիտի կան ինձ տանինը սպանին, սպանեն էլի, ես կառավարություն ընկնին իմ հետ, իմ ընտանիքին թող ձեռ չի տան, ընտանիքից ձեռ չի տան, ինձ թող տանին կախին։ Այսինքն դուք ազատ եք Հայաստանում ձեր կարծիքը արտահայտելու։ Ազատ եմ, ես իրան ազատություն եմ ցանկանում, որտեվ ինքն լավ մարդ է, ինքան օգնե Հայաստանին, ճիշտ է, անունը չեմ տա, Քերիականից մեկն կար աշխարհով մեկ զենք բերեցին կռիվների ժամանակ, հիմի այդ կներեք էլ ասան գողա, գողա, անունը չեմ տա, բերեց լծած իրան չեն հիշում, էլի, մի հատ ողորմի չեն տալում այդ մարդուն։ Ինչ Հայաստան, ստե Հայաստան չկա։ Վլաստան փոխվում է, իրանք իրանց տակը լցում են, լցում։ Միլիարդատեր խեղճ ժողովուրդն սոված ծարավ մեռնում է, սոված ծարավ։ Ինչ սպասելիքներ ունեք լավ այսօր դատարանում։ Ես ուզում եմ, որ իրան ազատություն տան, ինքն լավ մարդ է, իմ համար լիժբը։ Այն անգամ էլ եմ ասել, կյանքս իր համար կդամ, չեմ խնայի, հենց լիժբը իր համար։ Ինքն այսպես ոսկե մարդ է, իրան ազատություն պիտի տան։ Այստեղ Հայաստանը տենում են խեղճ, ինքն փողի կարիք չի զգան, ոչ էլ վլաստը ուզեն։ Ինքն աշխարհով մեկ, աշխարհով Ռուսաստանով մեկ, հեսա ինքն բանի Պուտինի ընկերն է, ես տեսար իմ Ռուսաստան գրունտ իմ տարը, տեսա որ Փաշեն իրանք երկուսով եկան, գնացին մի հատ ռեստորան, Կիրովականցի ռեստորան նստան։ Հեսա Պուտինը էլ էս կիսլորոդ ենք փագա Հայաստանի, հայեր, մենք հայերով սոված կմեռնենք։ Էդի պրոստո իրան պիտի ազատություն տան։ Ազատություն, մինակ ես իրանք ցանկանամ, ցանկանամ, Աստված վերև կա, էլի, եթե պիտի եղնի վերև, Աստված վերև, հենա Տեր հայրերն էլ կայնուգին։ Պիտի իրան Աստվածն ազատություն տա։ Ինքն շատ մարդկանց օգնել է։ Ես չեմ ասում, ինձ Ռուսաստանն էլ է օգնա, ինքն չէ, իր մարդիկ։ Պրոստը գիտես ինչ է նա, մեր հայերն այն անգամ աստեղն չէր ընկնում, ասենց աստեղ գցել չէր ընկնում, հիմա ժողովուրդ չկա։ Իմ շեֆն լավ մարդ է, ասես չգնաս դե, երկրորդ անգամ սի կյանքից կդամ այդ մարդու։ Շեֆը, որ ձեզ արգելել Անունը չմի դա, տամ, եկուս Ինքնակամ եք, այսինքն եկել, բայց ձեզ արգելում էին գայ։ Հա, ես ինքը չի արգելում, այդ իմ ցանկությունն է, իմ ցանկությունն է, ոչ իմ ընտանիքը, ոչ մեկը չի կարող ինձ ասի մի գնա, բայց ես իր համար կյանքս կդամ, իրան պրոստ ազատություն տա Աստված, ինքն այսպես մարդ է, ինքը ոչ թալանչի է, ոչ էլ ստե Հայաստան ով կերած, կերած դղյակներ ունին, ես տենում եմ դղյակներ, ես էլ իմ կռիվի գնացել իմ պատերազմ, բայց չեմ գնաց, իմ աղբերն ա գնացել, ինձ հանին է դից, ասին դու ստե պետք չես։ Ու պետք է նստան սենց դղյակների վրան, այդ մարդն ոչ եկե Հայաստան թալն է, ոչ կերը հայերից, ինքն Ռուսաստան ապրող մարդ եղե, ինքն ընդեն է միլիարդատեր եղե, ինքն ընդեն է եղե, ստե իրան ոչ մի բան պետք չի իրան։ Իրան ոչ մի բան պետք չի, ինքը ուզում է, որ հայերն լավ ապրին, հայերն լավ ապրին, այդքան բան ժողովուրդ են, Իսկ հարուստներն, սաղն էլ հարուստներն այսենց օդերի մեջ ես տենում եմ, ես շատ լավ էլ բետոն եմ տանեմ, տենում եմ, իրեք հարգանի շենք ակ սարքին միլիարդներով փող ակ տնեն, այդ միլիարդները որտից է եկել իրանց ջեբն մտը, բայց այդ մարդն ըստը չի թալնե, չի կերե, ինքը մտածում է հայ ժողովրդի համար, ոչ թե այնպես կան, սենց կանին, բանենի, գոռան, ես կյանքս իր համար գիտամ, ընձի ոչ դուք փող եք տվել, որ կան փողով խոսամ, էդ էլ լսեմ, ես իմ ցանկությունն է եղել, մարդիկ կան կարող են մտածին, ես փողով եմ եկել խոսացա, ոնց ընտրություններ են, գետա չէ, փող գիտան, սրան ընտրա, ընտրան ընտրա, ես ոչ մի ընտրության մեջ չեմ եղել, ես փողով ստա չեմ խոսում, որ տանել ես այդ փողը ընձի պետք չէ, ես հանուն իրա այն մաքրության համար, իրա ինքնասիրության, իրան պրոստը ազատություն տա Աստված, այդքան բան ակ ցանկանում։